פתאום אני מייקה סתרה, זה לעצר אלי לי. מייקנה לתרצ'ה. מי אתה סתם, מי אתה נדה, מי אתה נדה. תביא את הרצלילה. אה? תביא את הרצלילה. תביא את הרצלילה. הנה, שפרטלן, שסתנו הנה. הנה, בה, הנה, הנה, אין נאי תסס. אה? נאי, הנה, מייקה. Make a strong attack charge. Is it a master now? You have to work it? It's a Tesla Tesla. It's a Tesla. Strong attack charge. No, I'm not going to get it. Ինչ հարվածնի որ էս պիտոնը թրցնի հասնի ստե Գումրի բկեն չէ տա։ Տեղափոխվում Երևան, հա։ Չնայած որ այդ բարդը բաստի ինչ է վերևոր չի ելել ինչ է վերջկիսից էլ։ Ողդալ մը դերը չի ծածի։
Բայց ուշ կտա։ Ուշ կտա, բայց մի քիչ կասկածում եմ։ Դե ասված տա, բայց մի քիչ, ուղղակի բանը կարճ է, էլի։ Կա լեները, մեծերը։ Եսի կոմբայնա, չէ։ Կաղա մի քիչ քիպես կայն է։
քաշի, ես կոպտես քաշի, քաշի։ Ես տրոսը չանենք տակից, արդեն մրադեմ հավասար է տրոսը։ Բաները հավաքեց